Բարև ձեզ։ Մոսկվան չի հանդարտվում եւ շարունակվում են Հայաստանին ուղղված ինտենսիվ զգուշացումներն այն մասին, թե ինչ կլինի, եթե Երևանն ընտրի Եվրոպական միությունը Եվրասիական տնտեսական միության փոխարեն։ Զգուշացումների հերթական չափաբաժինը եկել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովից, որը հայտարարել է, որ Հայաստանի հետ հարաբերությունը դաշնակցային է, բայց շատ բարդ։ Լավրովը խոսել է, որ Երևանը կարող է կորցնել Եվրասիական տնտեսական միության արտոնությունները, եթե շարունակի այսպես կոչված արևմտյան կուրսը։ Նաև խոսել է մայիսի 28-ից 29-ին Աստանայում սպասվող Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովի մասին, ասելով, որ դա լավ առիթ է Հայաստանի հետ կապված օդում կախված բաները քննարկելու համար։ Այստեղ հետաքրքիր է արդյոք Լավրովը խոսելով այդ մասին, ինչ-որ ակնարկ է արել Նիկոլ Փաշինյանին բնորոշ, նրա ընդդիմադիր կարգավիճակի տարիներին բնորոշ օդում կախված լուրեր արտահայտության առնչությամբ։ Համենայն դեպս անմիջականորեն Նիկոլ Փաշինյանի մասին Լավրովը ափսոսանք է հայտնել, որ նա կարող է չմասնակցել Աստանայի այդ գագաթնաժողովին։ Ինչպես հայտնի է, Փաշինյանը հայտարարեց, որ քարոզարշավի պատճառով չի մեկնի Աստանա։ Գիտենք, որ պլանավորված է ռազմական շքերթ, որը կայանալու է մայիսի 28-ին, եւ դա բնականաբար Փաշինյանի համար լինելու է քարոզարշավի, այսպես ասենք, ամենակարևոր դրվագներից եւ կետերից մեկը, եւ նա անշուշտ դա բաց չի թողնի։ Սակայն Լավրովի հայտարարությունը առաջացնում է մեկ այլ հարց. եթե Նիկոլ Փաշինյանը չի մեկնում Աստանա, այդուհանդերձ Հայաստանի հարցը քննարկվում է Աստանայի գագաթնաժողովում, թե ոչ։ Այս հարցի առնչությամբ Լավրովի խոսքը չունի որոշակիություն եւ ավելին դրա տոնայնությունից տպավորություն է, որ ափսոսանքը Փաշինյանի բացակայության առնչությամբ ափսոսանքը ավելի շուտ քաղաքավարական դիվանագիտական ինչ-որ ձևակերպում է, իսկ գործնականում Ռուսաստանին այդքան էլ հետաքրքիր չէ Փաշինյանը ներկա կլինի Աստանայում, թե ոչ, կարևորը Հայաստանի հարցը հասունացնել եւ Աստանայում սեղանին դնելն է։ Եվ ընդհանրապես, երբ դիտարկում ենք այն ինտենսիվությունը, որով Մոսկվան այս հարցին անդրադառնում է վերջին շրջանում, այստեղ արձանագրում ենք, որ այդ ինտենսիվությունը չափազանց բարձր է իրական լինելու համար։ Որովհետև հարց է առաջանում, եթե Հայաստանը անգամ հայտարարել է եվրոպական կուրսի մասին, Եվրոպական միություն գնալու մասին, միթե իրավիճակը այսօր այդքան հրատապ է եւ այդ հեռանկարը այդքան մոտ է, որ Ռուսաստանը փորձում է այդպես փութով հետ պահել Հայաստանին նման քայլից։ Միթե պարզ չէ, որ Հայաստանի եվրոպական ուղի ասվածը եւ առավել եւս Եվրոպական միության անդամ դառնալու կուրս ասվածը մեղմ ասած տարիների հարց է, եթե անգամ դիտարկենք, որ այն իրական քաղաքական օրակարգային հարց է։ Եվ այս տեսանկյունից իսկապես զարմանալի է, թե ինչն է Ռուսաստանի այսպիսի ինտենսիվ եւ փութաջան հռետորաբանության պատճառը կամ մոտիվը։ Եվ դա է ավելի շատ տպավորություն ստեղծում, որ Հայաստանի հարցի այսպիսի սրումը ավելի շուտ ունի նպատակ այլ հարցեր սպասարկելու, քան անմիջականորեն հենց պայմանավորված է Հայաստանով եւ Հայաստանի վերաբերյալ եղած իրական խնդրով։ Ես նախորդին օրվա թեմայի շրջանակում անդրադարձա մի տարբերակի, երբ նշեցի, որ Մոսկվայից այսպիսի հռետորաբանությունը գործնական գետնի վրա ավելի շատ ջուր է լցնում Հայաստանի իշխանության քարոզչությանը եւ հատկապես ընդդիմության առաջատար ուժերի նկատմամբ հակաքարոզչությանը, որի առանցքում, ինչպես գիտենք, մեղադրանքն է, այսպես ասենք, ռուսամետության համար եւ այն արձանագրումը, թե Ռուսաստանը պաշտոնական Երևանին ուզում է պատժել այդ ընդդիմադիր ուժերի ձեռքով կամ նրանց միջոցով։ Եվ Մոսկվայից հնչող այս հռետորաբանությունը ջուր է Նիկոլ Փաշինյանի այս ջրաղացին։ Բայց հասկանալի է նաև, որ լոկ դրանով չի կարող պայմանավորված լինել այս ամենը, եւ հետեւաբար այստեղ կան գուցե այլ շերտեր, ու այդ տեսանկյունից է նաև շատ հետաքրքիր Աստանայի գագաթնաժողովի հանգամանքը եւ այդ բազմիմաստ արձանագրումները Փաշինյանի բացակայության ափսոսանքի մասին։ Ինչով է Աստանան ուշադրության արժանի։ Նախ արձանագրենք, որ երբ խոսք է գնում Հայաստանի արևմտյան կուրսի մասին, պետք է նկատի ունենալ,
Ոչ պակաս արևմտյան կուրս ունի կենտրոնասիական ռեգիոնը եւ կենտրոնասիական ռեգիոնի պետությունները, այդ թվում հատկապես Ղազախստանը, որը Եվրասիական տնտեսական միության կազմում առանցքային երկրներից մեկն է։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է, արդյոք Հայաստանի հարցը կարող է առիթ դառնալ ընդհանրապես այս օրակարգը քննարկելու համար, եւ ինչպես ասում են, Հայաստան քեզ ասելով, Ղազախստան քեզ ենք լսեցնում, սկզբունքը աշխատի, կամ ինչպես ռուսներն են ասում, խփիր յուրայիններին, որ օտարները վախենան։ Արդյոք Հայաստանի հարցը սրելով Ռուսաստանը հարցը չի դնում հենց Ղազախստանի առաջ, որը, կրկնեմ, գործնական մակարդակում ոչ միայն Հայաստանից ոչ պակաս ինտենսիվությամբ է հարաբերվում Արևմուտքի հետ, այլ հակառակը, Հայաստանից զգալիորեն ավելի։ Կրկնեմ, եթե հանում ենք պարզապես հռետորաբանությունը եւ դիտարկում ենք իրերը գործնական գետնի վրա։ Իսկ սա Ռուսաստանի համար իսկապես խնդիր է եւ լուրջ խնդիր։ Ահա այս տեսանկյունից է շատ հատկանշական, որ Հայաստանի հարցը էապես սրվում է Աստանայի գագաթնաժողովին ընդառաջ։ Նաև հիշեցնեմ, որ նույն Եվրոպական միությունը ոչ պակաս ինտենսիվությամբ է աշխատում Կենտրոնական Ասիայի ուղղությամբ, ավելին շատ ավելի ընդգրկուն եւ առավել հագեցած օրակարգով։ 2025 թվականի ապրիլին տեղի ունեցավ Կենտրոնական Ասիա Եվրոպական միություն առաջին գագաթնաժողովը, հետխորհրդային շրջանում առաջին գագաթնաժողովը, որի առանցքում, որի ողնաշարային հարցը միջին միջանցքի կառուցումն էր։ Եվ հենց այդ գագաթնաժողովի ժամանակ էր, որ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարեց, թե միջին միջանցքի Կենտրոնական Ասիան Եվրամիությանը կապելու տեսանկյունից չափազանց կարևոր է Կովկասը եւ չափազանց կարևոր է հայ-ադրբեջանական ու հայ-թուրքական սահմաններով անխոչնդոտ տեղաշարժը։ Այս պայմաններում կարող ենք դիտարկել եւ պատկերացնել, թե սա ինչ մասշտաբի մարտահրավեր կարող է լինել Ռուսաստանի համար, հաշվի առնելով այն մեծ նշանակությունը եւ ստրատեգիական իմաստը, որ Ռուսաստանի համար ունի Կենտրոնական Ասիան։ Ըստ այդմ, դարձյալ վերադառնամ այն մտքին, որ Հայաստանի հարցի այսպիսի շեշտադրումը, որը ինքնին հայաստանյան իրողության տեսանկյունից թվում է ոչ արդարացված, կարող է արդարացված լինել հենց առավել լայն մասշտաբի հարցադրումների առումով եւ հարցերը այլ ավելի խոշոր եւ ավելի էական խաղացողների առաջ դնելու տեսանկյունից։ Եվ այստեղ Հայաստանը պարզապես ծառայում է իբրև միջոց, առնվազն այս համատեքստում։ Ընդ որում շատ հատկանշական է, որ օրինակ Աստանայի ուղղությամբ Հայաստանը եւս մեկ անգամ կատարել է այդպիսի դեր, այն էլ ոչ անուղղակի, այլ հենց ուղիղ իմաստով, երբ ՀԱՊԿ նախագահող երկիր էր 2022 թվականին եւ հունվարին անմիջապես նախաձեռնեց ՀԱՊԿ քննարկում, որի արդյունքում կայացվեց որոշում ՀԱՊԿ զորքեր տեղակայել անկայունության մեջ, ներքին անկայունության մեջ հայտնված Ղազախստանում։ ՀԱՊԿ զորքերը մուտք գործեցին, պաշտոնապես հաստատեցին կայունություն եւ հետո դուրս եկան 3 օր անց։ Եվ այստեղ շատ հետաքրքիր էր, որ ընդամենը 3 օրվա գործողություն տեղի ունեցավ, ինչը ստեղծում էր առնվազն հարցեր։ Իսկ արդյոք այդ գործողությունը ծածկոց էր առավել կարևոր մի գործընթացի։ Մասնավորապես, ՀԱՊԿ զորքերը մտան, բայց ամբողջությամբ չէ, որ դուրս եկան, թեպետ հայտարարության առումով այդպես մասնակիություն չկար, այսինքն մտել եւ դուրս են եկել, բայց արդյոք դուրս են եկել ոչ բոլորը։ Եվ այստեղ նաեւ մեկ այլ կարևոր հանգամանք, արդեն այս օրերի առումով։ Ռուսաստանի Պետդուման կայացրեց մի որոշում, որով Ռուսաստանի նախագահ Պուտինը իրավունք է ստանում զորքեր կիրառել երկրի սահմաններից դուրս ռուսաստանցիներին պաշտպանելու համար։ Սա շատ էական որոշում է եւ դարձյալ այստեղ դիտարկենք հենց Կենտրոնական Ասիան, որտեղ կա ռուսալեզու եւ ըստ ամենայնի նաեւ Ռուսաստանի քաղաքացիություն ունեցող բավականին հոծ բնակչություն եւ հատկապես Ղազախստանում։ Այս խնդիրը ընդհանրապես Ղազախստանում չափազանց զգայուն է եւ կողմերը
փորձում են այն բավական զսպված պահել կոնֆլիկտի չվերածելու համար եւ այստեղ հատկապես գայուն է պաշտոնական Աստանան։ Մենք գիտենք, թե ոչ պաշտոնական փորձագիտական մակարդակով այս հանգամանքին որքան անդրադարձել են անում ռուսական պրոպագանդիստական շրջանակները, այդ թվում նաեւ արժանանալով պաշտոնական Աստանայի դժգոհությանը։ Բայց եթե այստեղ առաջանան խնդիրներ, ապա Ռուսաստանի Պետդումայի որդեգրած կամ ընդունած այս նոր օրենքը, որ բացառիկ իրավունքով օժտում է Պուտինին, ստանում է շատ ուշագրավ տողատակ։ Եվ նաև մյուս հանգամանքը, այստեղ միայն արևմուտքի հետ կենտրոնասիական երկրների եւ դրանցից ակնհայտ առաջատարի հավակնություն ունեցող Ղազախստանի հարաբերության հարցը չէ, կամ ուղիղ հարաբերության հարցը չէ։ Եվրատլանտյան միջավայրի հետ հարաբերության մեկ այլ խողովակ է թուրքալեզու պետությունների կազմակերպությունը։ Ինքնին սա բնականաբար որպես առանձին նախագիծ է մարտահրավեր Ռուսաստանի համար եւ միևնույն ժամանակ նաեւ որպես եվրատլանտյան ազդեցության բավականին լայն գործիք։ Եվ այս տեսանկյունից նաեւ հատկանշական է, որ ԵԱՏՄ գագաթնաժողովից մի քանի օր առաջ հենց այսօր Ղազախստանի մեկ այլ քաղաքում, Թուրքեստանում, որը հռչակված է որպես թուրքալեզու աշխարհի մշակութային կենտրոն, մեկնարկել է թուրքալեզու պետությունների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողովը։ Եվ դրա ընթացքում օրինակ Ադրբեջանի նախագահ Ալիևը դարձյալ խոսել է այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասին, ասելով, որ դա թուրքալեզու աշխարհը կապող միջին միջանցքի կարևոր օղակ է։ Կրկնեմ, սա Ռուսաստանի համար եւս էական մարտահրավեր է ինքնին եւ միևնույն ժամանակ որպես արևմտյան եվրատլանտյան ազդեցության դեպի կենտրոնական Ասիա ազդեցության կարևոր եւ խոշոր մի խողովակ ու գործիք։ Ահա այս համատեքստում թերևս շատ էական է դառնում արդեն Հայաստանի հարցի այսպիսի սրումը Աստանայում սպասվող գագաթնաժողովից առաջ։ Եվ միևնույն ժամանակ նաեւ հիշեցնեմ Աստանայի մեկ այլ խորհրդանշական իմաստ կամ տեղ նորագույն պատմության ընթացքում։ 2014 թվականին Հայաստանի դիմումը անդամակցել Եվրասիական միությանը կամ այն ժամանակ դեռևս Մաքսային միությանը քննարկվում էր Աստանայում տեղի ունենալիք կամ տեղի ունեցող գագաթնաժողովում։ Եվ այդ գագաթնաժողովում էր, երբ հանկարծ Նազարբաևը սեղանի վրա դրեց այն ժամանակ Ղազախստանի նախագահը սեղանի վրա դրեց Ալիևի նամակը, որով Ադրբեջանի նախագահը հորդորում էր հետաձգել Հայաստանի վերաբերյալ որոշումը, չհաստատել Մաքսային միությանը Հայաստանի անդամակցության դիմումը։ Եվ հիշենք Սերժ Սարգսյանի լռությունը այդ պահին, եւ տպավորություն էր կամ Սերժ Սարգսյանը պարզապես անակնկալից շփոթված էր, եւ կամ Սարգսյանը բավականին իրազեկ էր, որ Նազարբաևը ունի նամակ Ալիևից եւ պատրաստվում է բարձրաձայնել այդ նամակը, բայց Սարգսյանը համարում էր, որ ինքը Պուտինի հետ է պայմանավորվել Եվրասիական միության մասով, իսկ ահա Ալիևի նամակն ու Նազարբաևի բարձրաձայնումը արդեն իր խնդիրը չեն, արդեն Պուտինի խնդիրն են։ Հավանաբար դա էր նաեւ Սերժ Սարգսյանի լռության պատճառը։ Բոլոր դեպքերում այս դրվագը բավականին մեծ արձագանքի արժանացավ հայաստանյան հասարակական քաղաքական միջավայրում։ Եվ այս տեսանկյունից էլ կա որոշակի խորհրդանշականություն կամ հատկանշականություն, որ Աստանայի այդ գագաթնաժողովով է փաստացի մեկնարկել Հայաստանի եվրասիական ճանապարհը, Եվրասիական տնտեսական միության մեջ Հայաստանի ճանապարհը, եւ հիմա այն 12 տարի անց հանգել է Աստանայի նոր գագաթնաժողովի, բայց որտեղ Հայաստանը կարծես թե ավելի շուտ առիթ է Ռուսաստանի համար առավել լայն հարցեր եվրասիական սեղանին դնելու համար, քան բուն պատճառ։